ça. Գնացինք շահեր։ Պարի մոտով տես ձախնայի, որ հանգարս ճանապարհից աշ, ոնց մտել են նույն ձևի հետ կբա մարդիկ կբարձրան հաշվի, հնարավորավոր տվգամ մարդն իրանց, այդքան փոխեն, պոստ էլի կամ դիպանք։ Հնարավորա պոստ փոխելու սլիմ։ Նունայի, որ հանգարս մարդը երևա վրազից ասա։ Տերից նապատը չեն կարում, թե կին նայի։ Նապատը կին նայի մալուտի հացը, մալուտի ալը հապստերի տակա չեն։ Հա, հասկանալի է, բայց ես ես փիտոշից չի լինում։ Չէ, դրա համար ես մինասի առացան, դրա համար դնեցի քոնը, որ մինա ավելի հեռու կա մալուտ դիարից ասեմ։ Ինչ, ի՞նչ մարդիկ էին։ Եկեք ցնում եմ։ Տղնի բոսը բարո ոնցա կապուն։ Ուղեմ հաղորդ եմ, ասել եմ դեռ մարդ ասել մարդ։ Ցովում եմ բոսի մեր կապ, բոսի։ Սաս բասի, վահան երնիկի։ Բան, բոսի դետուզ մարդիկը կապի ապայ։
Armen, ce qu'on a fait? Je Arthur? Da. Kaç adri? Sıra April 24'da Türkiye'de dirkere kutakum dirkere kutakumlar olen bu araç havatsum kamikiç ver kumartaka nakatelen ver postavikleri nakatelen ma kumartaka trivogay tak sağ dirkerum nestat spasumen artakmana sağ tağaneri martakan vokin lava bolonel padrasten կոտորելու թուրքի։ Իսկ թուրքերը ինչ գտագումներ ունեն այսօր նորություն։ Այսօր բացի իրաց ունեցած ուժերը այսօր երկու տանկ են վերել, մոտ 80-100 հետևակ եւ մի քանի ուրալ մեքենաներով էլի ինչ որ զորք են վերել։ Եղա։
Thank you.